Նոր ունի որ կարողանում է ամբողջ աշխարհին իր սուտ խոսելով ապացուցի որ սա ադրբեջանական է եւ փող պատմաբաներ կան ու քննարկեն այս տարածքը ադրբեջանական է թե հայկական իսկ եթե հայկական է ինչու ենք մենք թղթով մի ստորագրությունով մատուցում եւ նրանց կամքը կատարում Այս այս խնդիրը։ Մենք հայերս որտեղ էլ որ եղել ենք, ստեղծել, արարել ենք։ Եվ դա ապացույց է։ Մեր խաչքարերը, մեր կնիկն է, մեր դրոշմն է, մեր վանքերը, մեր դրոշմն է։ Մենք սրանով ենք ապացուցում, որ մենք հայ ենք, քրիստոնյա ենք, մենք արարող ստեղծող ենք։ Մեկը որտեղ էլ որ հայ լինենք, դի ստեղծենք։ Բայց կտեսնեք, ընդամենը 2-3 օր է մնացել, որ անորենները անաստվածները ոտ կդնեն այս սուրբ հողին։ Կտեսնեք մի ամիս հետո ինչ վիճակում է լինելու այստեղ։ Ինչ եք պատմում։ Եվ աշխարհը լռում է, աշխարհը լռում։ Չգիտեմ։ Ցավ եմ ապրում։ Այն խաչքարերը, այն երկու խաչքարերը 1283 թվականի խաչքարեր են։ Եվ 800 տարի այնտեղ մնացել է։ 800 տարի։ Բայց ես վաղա պիտի ձեռս չի գնում։ Վաղա պիտի հանեմ։ Կներեք։